Ես անդադար խնդրում եմ կոչ եմ անում բոլորին չմոռանալ, որ եղել է 44 օրյա արհավիրք եւ երբ համեմատություններ եք ուզում կատարել ցանկանալով մատնանշել թե ինչ վատ է եղել ամեն ինչ միջև 2018 թվականը եւ ինչ լավ է եղել 2018 թվականից հետո Հիշեք, որ 2018 թվականից հետո ձեր վարած արկածախնդիր քաղաքականության պատճառով մեր տուն պատերազմ ենք բերել եւ այդ պատերազմի հետևանքով ունեցել ենք հազարավոր զոհեր, հարյուրավոր գերիներ, տասնյակ հազարավոր փախստականներ, հերոս տղերք, որոնք այսօր թևու ոտ չունեն որոնք այսօր հոգեբանական լուրջ խնդիրներ ունեն, ինչ վերաբերվում է ներքին զորքերին, ապա ընդհանրապես երկու դրվագ 2018 թվականի ապրիլից հետո։ Հիշեք, որ ձեր առաջնորդը ցանկանում էր, որ իր հայրենի Իջևանում կարմիր բերետավորները արյուն թափեն, ընդհանրապես խեղճ ու կրակ ծառ կտրող ծառով հաց իրենց տունը պահող մարդկանց։ Հիշեք նույն կարմիր բերետավորները Երևանի կենտրոնում ինչ էին անում սրճարանով իրենց օրվա հացը վաստակող աշխատողների հետ, որոնց որոշեցին, որ շոուի համար կարելի է մի սրճարան ընդամենը։ Եվ հիմա հարցը այս պատերազմի վերաբերյալ ես չեք կարծում, որ այս հարցերը ինչուները շահարկումները վերացնելու համար իրոք պետք է ստեղծվի քննիչ հանձնաժողով եւ ինչպեսին եք պատկերացնում նրա աշխատանքները։ Շնորհակալություն։ Նախ քննիչ հանձնաժողովի գաղափարը միշտ էլ արտահայտվել է եւ նաեւ իմ կողմից առանձին էլ է արտահայտվել եւ նաեւ հայրենիքի փրկության շարժման եւ դաշինքի Հայաստան դաշինքի ծրագրերի մեջ է։ Այսինքն առաջինը ընդդիմության գաղափարն է եղել, բայց երբ որ խոսք է գնում, ասենք քննիչ հանձնաժողովի ստեղծման, ասենք իշխանական թևի կողմից, իշխանական թևը ամբողջությամբ ունի այն գործիքակազմը, որը որ կարող է այն գործադրել եւ քննել։ Առաջին հերթին ապրիլյան պատերազմը երբ որ ավարտեց, ես միանգամից հաջորդ երկրորդ օրը հանձնաժողով եմ ստեղծել պաշտպանության նախարարությունում եւ ամբողջությամբ վերհանել եւ այդ նյութերը հիմք են հանդիսացել հենց ազգային ժողովում քննարկելու համար եւ գերատեսչությունները եւ դատաիրավական համակարգը եւ բոլոր վերահսկիչ օրգանները, վերահսկիչ ծառայությունները այդ իրավունքը ունեն։ Եվ եթե խոսում ենք քննիչ հանձնաժողովի մասին ազգային ժողովում եւ պաշտպանության եւ անվտանգության հանձնաժողովում, ես կարծում եմ, որ բավականին մեծ քանակությամբ խնդիրներ, հարցեր կան վերաբերվող պետական կառավարման համակարգին, գլխավոր հրամանատարի, ասենք ռազմակայանի գործունեությանը եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Այդ հանձնաժողովը կարող է լիարժեք գործել եւ բացահայտել ամբողջությամբ եւ դրական բացասական կողմերը, եթե այդ հանձնաժողովը տրվի ընդդիմությանը։ Հակառակ դեպքում ես չեմ կարծում, թե ասենք անաչառ կերպով ամբողջությամբ կգան այն մարդիկ, որոնք որ պետք է հարցաքննվեն եւ պատասխանեն բոլոր հարցերին։ Իսկ եթե այդպես չէ, այսինքն մենք պետք է այդ դեպքում փաստահավաք խմբի մասին օրենք կամ նախաձեռնություն մենք իրականացնենք, որտեղ որ այդ պարիտետային իրավահավասար համաչափ մասնակցությունը հանձնաժողովում կապահովի լիարժեք քննություն եւ լիարժեք բացահայտում։ Իսկ ինչ վերաբերում է, հարգելի գործընկերներ, ազգային ժողովին, պարոն Սիմոնյան, ազգային ժողովի կանոնակարգ օրենքի 5-րդ ամբողջ բաժինը, գլուխ 24, 25, 26, 114-ից 133 հոդվածները ամբողջությամբ բացահայտում են, թե ազգային ժողովը ինչ վերահսկողություն պետք է անի խորհրդարանական։ Գրավոր հարցեր, բանավոր հարցեր, հարցապնդումներ, հրատապ թեմաներով քննարկումներ, իսկ անվտանգության հարցերով քննարկումները, խորհրդարանական լսումներ,
իրավական մշտական հանձնաժողովների լիարժեք աշխատանքները, այդ ամբողջը իրականացնելու դեպքում մենք կարող ենք ասել, որ խորհրդարանը այդ վերահսկողությունը իրականացրել է։ Շնորհակալություն։ Պարոն Ազարյան։ Ես շարունակելով անդրադառնալ այդ թեման, ես ուղղակի մի դիտարկում էլ անեմ, երբ որ արևմուտքում ընդունված է, ավանդույթ է, երբ որ իրենց սիրելի ֆուտբոլային թիմը պարտվում է, երկրպագունները դուրս են գալիս փողոց և խուլիգանություն են անում, ավտոմեքենաներ են ջարդում, խանութի ցուցափեղկեր և հանրությունը դա նորմալ է վերաբերվում, որովհետև վրթովված մարդիկ են հուզված։ Մեզ մոտ մի ամբողջ հայրենիք հանձնվեց թշնամուն և ոմանք ասում են դրոշ գողացան, դուխի գողացան և այլն, և այլն։ Սիրելիներ, իսկապես սիրելիներ, մի մոռացեք ինչ է եղել և երբ որ ամեմատության մեջ եք դնում, միշտ հիշեք այդ մասին, թե ինչ է եղել և դուք ինչ եք արել, չմոռանաք այդ մասին։ Եվ պարոն Օհանյան, ինչ եք կարծում, քննիչ հանձնաժողով մենակ պետք է զբաղվի 44 օրյա պատերազմի, թե նաև հետ պատերազմյան իրավիճակի, մասնավորապես Սյունիքի դիրքերը շատ արագ ու տարօրինակ թշնամուն նվիրելու հարցերով։ Եվ օրինակ, երբ որ էլի համեմատություն եք դնում, միշտ հիշեք, որ մինչև 2018 թվականը ադրբեջանցի զինվորները Գորիս Կապան ավտոճանապարհի վրա կանգնած չէին։ Նրանք չէին գողան, ոնց որ այսօր լուր են կարդում Դավիթ բեկում և ճակատենում, եկել են մարդկանց, ասենք անասուններն են գողացե, չի եղել նման բան։ Եվ խնդրում եմ էլի այդ համեմատությունները, բան, որ առաջ ինչ լավ էր, այսօր ավելի լավ է, չգիտեմ, վաղը կոմունիզմ է կառուցել, տղերք, թարգեք, իրոք թարգեք, հիշեք ինչ վիճակում են գտնվում։ Ձեր ժամանակը սպառվեց, բայց այնուամենայնիվ համեմատություններից խոսելիս ֆուտբոլիստների անկարգությունները և ազգային ժողովի նախագահին սպանելու փորձը և շենքեր գրավելը անհամեմատելի բաներ են։ Այդ պարագայում դուք էլ մի համատեք, որտեղ համատությունը կարծում եմ տեղին չէր։ Պարոն Օհանյան, կարող եք արձագանքել, խնդրեմ։ Մի քիչ վատ համատություն էր, խնդրեմ, պարոն Օհանյան։ Շնորհակալություն։ Ես հարցը կրկնեք էլի։ Պարոն Օհանյան, այնտեղ հարց չկար, դուք արդեն և պարոն Ազարյանը չի կարող հարցը կրկնել։ Ուրեմն, երբ խոսում ենք քննիչ հանձնաժողովի մասին, մենք խոսում ենք այն իրադրության մասին, որը որ ձևավորվել է Հայաստանի Հանրապետությունը։ Այսինքն դրա ծնող պատճառները, ինչը բերեց նրան, որ սկսվեց պատերազմ, մարտական գործողություններ, ամբողջ պատերազմական գործողությունները և իհարկե պատերազմից հետո այդ ամբողջ ազդեցությունը Հայաստանի Հանրապետության և ներքին և արտաքին քաղաքականության վրա, սահմանային իրադրության վրա, ես ևս գտնում եմ, որ քննիչ հանձնաժողովը իհարկե ամբողջությամբ այդ ամենը պետք է քննարկի։